Ես կուզենայի, որ բոլորս ֆիքսենք հետևյալը։ Ես ամենևին համամիտ չեմ եւ համաձայն չեմ այն կարծիքի հետ, որ կարմիր սահմանը անցնում են ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը եւ մյուս մարմիններ։ Կարմիր սահմանը անցել է Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունը զավթած մարդը, որը ըստ էության հրահանգում է ազգային անվտանգության ծառայությանը կատարել գործառույթներ, որոնք բացարձակ չեն մտնում ազգային անվտանգության ծառայության գործառույթների մեջ։ Այս առումով այդ կառույցներին մեղադրելը կամ Վանեցյանը շատ հստակ, ես կարծում եմ Վանեցյանը երբ որ գրեց դուրս եկավ եւ գրեց կանգ առեք ու ասեց թե ինչ է տեղի ունենում, ըստ էության արտահայտում էր ազգային անվտանգության ծառայության ամբողջական համակարգի տեսակետը։ Բայց հոգեկան հիվանդների համար կարծում եմ այդ տեսակետը ամենևին էլ ուրեմն պատճառ չի հանդիսանում, որ նրանք իրենց գործողություններում հետագա չշարունակեն նույն ոճով աշխատել։ Այսինքն բոլոր այդ կարմիր գծերը անցնում է ինքը Նիկոլ Փաշինյանը։ Ուղղակի Հրաչ Թովմասյանի պարագայում ինքը հանդիպել է մի մարդու, սասունցու և մշեցու, հա, շահերներով թորի, որը կրում է այդ մարդկանց արյունը և երբեք տուրք չի տալու, կիսա, ուրեմն մարդ բոլոր առումներով, թե կողմնորոշման սեռական, թե մարդկային, թե էթնիկ, հա, այդ մարդկանց ցանկություններին և նրանց ցանկություններով հայրենիքը չի վտանգելու, որտեղ այն ինչ ասում է Հրաչ Թովմասյանը և այն ինչ անում է Հրաչ Թովմասյանը այսօր, դրանք միակ ճանապարհներն են, որոնք Հայաստանն ու Արցախը փրկում են կործանումից։ Հիմա ամբողջ Նիկոլ Փաշինյանը և նրա թիմը, որոնք ըստ էության կատարում են, ես ասել եմ միլիոն անգամ նորից կկրկնեմ, թուրք-ադրբեջանական տանդեմի ցանկությունները ուզում են այս երկիրները կործանել։ Հիմա գործադիրը զավթեցին, օրենսդիրը զավթեցին, ուզում են դատական իշխանությունն էլ զավթեն, որ իրենց առջև չէ, որևէ խոչընդոտ չլինի, որ իրանք կատարեն իրանց այդ ոչրագործությունը հայկական երկու պետականությունների ու ընդհանրապես հայազգի նկատմամբ։ Իսկ Հրաչ Թովմասյանի 75-ամյա քերի Վարդանի, մենք տենց ենք ասում, որտեղ ես 78 թվականից եմ ճանաչում այդ ընտանիքի հետ կապ կա, գնալ թե տանիքը ոնց են վերանում, դե լավ, մի հարկանի տուն, այդ գիտեք երբ են ստացել այդ տունը։ 72 Նիկոլ Փաշինյան, չես համաչում դու։ Այդ տունը իր ամեն ինչով կնոջը, ես կանանց ու երեխեքին չեմ անդրադառնում, բայց այն ականջողները, որի մասին գրեցին, իրար հետ այդ գումարը չարժե։ Մենք ազգային անվտանգության ծառայության ուղարկի կնոջը ականջողները անեն ստուգենտեսներ այդ որտեղից։ Կարելի է գնալ այդ քայլերին։ Ասել եմ, դա թուրքից ավելի ողորմածի քերս միշտ ասում էր, թուրքը լավն է, քան թուրքծացները։ Այս թուրքծացները չեն կարողանում հասկանալ մի բան, ծնողների են էլ, որ տարիք առած ծնողների, ու երեխեքի վրա գնալ, որպեսզի պարտադրել սասունցու թոր, մշեցու թոր Հրաչ Թովմասյանին գնալ զիջումների, դուք չարաչար սխալվում եք ու չարաչար պատժվելու եք դրա համար։ Ձեր երեխեքն են ձեր փոխարեն, հետո գլուխները կախելու, դուք այն ժամանակ արդեն չեք լինի։ Եվ տեսեք իրանց այդ ձայնափողերը, Ղարա Պապյան, չկայացած դեսպան, տխմարը, սա ստացրելի, հիմա Սորոսի ծրեր են, ասում, խնդրում եմ լրատվամիջոցները դահուղ են էլ, դրանք Սասնա ծրեր չեն, Սորոսի ծրեր են, դրանք թուրք են, դրանց ուրեմն ՊՊՑ գուտ գրավել է, երեք ոստիկան սպանել է, համբատում է Բաստիլի գրավման հետ և ասում է գալու է օրը, որ մենք այդ օրը տոնելու ենք որպես տոն։ Լևոն Շիրինյան կա, որ գիտկոմ է, գիտական լենինիզմի բան է, դասավանդ է ժամանակի, հիմա հներին է քննադատում, այ Լևոն Շիրինյան, դու կյանքում մի երջանիկ օր ես ունեցել, այն որի մեքենայով եկել ես Արծվաշ, քեզ այդ մի օրն ես դու որպես մարդ ապրել, արա հիմա հների դեմ Նիկոլի փողարն ես դարել, պետք է ոչնչացնել, այլ տխմար, դու որորվա ոչնչացնողն ես, ախր այդ կարգի մարդկանց հիմա, ճիշտ է, Լարիսան կասի կոնվենցիայի, չգիտեմ, 10-11-րդ կետերը խախտում են, բայց ոնց չխախտես, այդ տխմարների հետ կապված ոնց արտահայտվես, եթե կա ուրիշ լեքսիկոն, որ իրանք հասկանում են, ասեք ես այդ լեքսիկոնով դիմեմ։ Իրանք բայց սա էլ չեն հասկանում։ Չէ, հիմա բայց գոնե հասարակությունը հասկանում է, որ մեկը ոչխար է, մյուսը ուրիշ բան է։ Հիմա ազգային անվտանգությունը շեղում են իր գործառույթներից, Սիրիայից փախած,
ահաբեկիչները հիմա լցվելու են Հայաստան, որտեղ այդ մարմնին չեն թողնում բուն իրա գործնեությամբ զբաղվի։